Պարոն Դանիելյան, անվտանգային նման իրավիճակում գիտենք, որ Հայաստանի ներքաղաքական կյանքում եւս վերջին օրերին բավականին իրավիճակը լարվել է, խոզարկություններ են իրականացնում ընդդիմադիրների բնակարաններում, ձերբակալություններ են լինում, նաեւ գիտենք, որ վաղը ազգային ժողովի խորհրդը քննարկելու է ընդդիմադիրներին մանդատից զրկելու հարցը, ինչպես կգնահատեք այս ամենը, ինչ միտում ունի անվտանգային այս ֆոնին նման ձերբակալությունները, նման աժոտաժը։ Ինձ թվում է ամեն ինչ բավականին պարզ է, այսինքն օգտագործում են հին դրուկը, որը վերջիս 3-4 տարիներին օգտագործվել է, դա ուշադրություն շեղելու համար է, եւ նաեւ զուգահեռաբար ինչ որ մարդկանց ունեցվածքի խնդիրներն են վերցնում, սեփական աշնորելու եւ այլն եւ այլն, կարծեմ Տարոն Մարգարյան եւ այլն, այդ ամեն ինչը այս գործող վարչապետից ուշադրությունը շեղելու համար է իր այս վերջի հարցազրույցից, եւ այդ հարցազրույցի մեջ շատ վտանգավոր կետեր կան, ուղղակի նորից եմ կրկնում, ուշադրություն շեղելու համար, եւ եթե դա չաշխատի, գուցե էլ ինչ որ մի բաներ փորձեն հնարել թեման շեղելու համար։ Դուք էլ նշեցիք, որ վարչապետի երեկվա ասուլիսում մի շարք վտանգավոր թեզեր հնչեցին, կնշեք դրանցից մի քանիսը, որոնք են հիմնական այդ թեզերը։ Մենք այդքան երկար ժամանակ ունենք այդ բոլոր վտանգավոր թեզերը նշելու։ Մի քանիսը, որոնք աչքի էին այսպես ընկել հատկապես։ Գիտեք, այսպես մի խնդիր գոյություն ունի, մենք շատ ժամանակ ինչ-որ մի դեպք է պատահում և փորձում ենք այդ կոնկրետ ինչ-որ մի դեպքը քննարկել, բայց երբ որ այդ դեպքերի հաջորդականությունը դնում ենք, պատկերը ավելի ամբողջական է լինում, և ես դրա համար ուզում եմ ձեր հարցին պատասխանել մի քիչ այս վերջին ժամանակները տեղի ունեցող իրադարձությունների ընդհանուր պատկերը ստանալու համար։ Ընդհանուր պատկերը բավականին մտահոգիչ է, մտահոգիչ է, շատ թույլ բառ եմ օգտագործում, ուրեմն գնում է լուրջ աշխարհաքաղաքական պայքար, և այս աշխարհաքաղաքական պայքարում հարավային Կովկասի համար մրցակցություն է գնում Ռուսաստանի, Իրանի և Թուրքիայի միջև, և Թուրքիայի, որի ետևում կանգնած արևմուտքը, և այդ արևմուտքը ոչ միայն մեր թշնամինը, այլ ուղղակի իրենք ունեն իրենց ծրագրերը, որոնցին մենք խանգարում ենք, և այս ծրագրի մեջ կարծես թե և Հայաստանի ներկա ղեկավարը և Ադրբեջանի ղեկավարը և Թուրքիան ինչ-որ մի ծրագրի մեջ են մտել, դա հարավային Կովկասը դնել Թուրքիայի և նրա ետևում կանգնած ուժերի ազդեցության տակ, և այդ վտանգավոր թեզերը, որոնք կային, հենց դրան են վերաբերվում։ Առաջինը, ինքը ըստ էության ձեռքերը լվացել է Արցախից, և ասում է, ես այնտեղ որևէ անելիք չունեմ, երբ որ այդ նոյեմբերի 9-ի հայտարարության տակ նաև Հայաստանի ստորագրությունն է, և եթե Հայաստանը ստորագրություն է դրել, կարևոր չի որ կետում ինքը ինչ-որ անելիք ունի, որ կետում չինի, ինքը ստորագրություն դնողն է և պատասխանատուն է, և կարող է պահանջներ դնել։ Մյուս կետը այն էր, որ ինքը չի ցանկանում այստեղ ինչ-որ զորավարություններ լինեն ԱՊՀ երկրների, ու պետք է հասկանանք ռուսական ուժերը այստեղի զորավարժություններ իրականացնեն, որը կարող է վտանգի զգացողություն առաջացնել Թուրքիա և Ադրբեջանի մոտ, և դրա համար ինքը դա թույլ չի տալիս, որ Հայաստանի տարածքում այդ զորավարժությունները լինեն։ Այն դեպքում, և Ադրբեջանի ղեկավարը նույն օրը հայտարարում է, որ ինքը ունի հավակնություններ ամբողջ Հայաստանի նկատմամբ, և այս վտանգավոր թեզերը կարելի է շարունակել, որտեղ իր ամբողջ հարցազրույցը այդ վտանգավոր թեզերից էին բաղկացած։ Իր ասուլիսում ինքը ասում է, որ միջով 44 օրյա պատերազմը, ես գիտեի, մենք ունենք մարտունակ բանակ հավատարիմ դաշնակից, սակայն միայն պատերազմից հետո պարզեցի, որ այդպես չէ, այս մասին ինչ կասեք։ Ուրեմն պատերազմը տեղի ունեցել 20 թվականին, սակայն ինքը երկրի ղեկավար է 18 թվականից սկսած, և միջև այդ մոտ 20 տարի զբաղվել է քաղաքականությամբ և եղել է պատգամավոր, և այս իրավիճակում, երբ որ ինքը ասում է, ես չգիտեի, թե մենք ունենք մարտունակ բանակ, թե մարտունակ բանակ չունենք, այն դեպքում, երբ որ ինքն է պատասխանատու,
Եվ ինքն ինչ որ զենքեր էր ձեռք բերում, ինքնաթիռներ էր առանց հրթերների գնում, հա, ինչ որ կան հիշում 100 միլիոն դոլարի եւ այլն, եւ որոշումներ էր կայացնում. Այսինքն ինքը ասում է, որ ինքը կոմպիտենտ չի եղել. Իսկ եթե կոմպիտենտ չի եղել, բնականաբար ինքը պետք է հեռանա, եւ մենք տեսնում ենք, որ հիմա նույնպես ինքը կոմպիտենտ չի, ինքը բոլոր բնագավառներում տապալել է եւ պատերազմն է պարտվել եւ խաղաղությունն է պարտվել, որ ասում է խաղաղության դարաշրջան ելնելու, հիմա ասում է դա էլ չկարող լինել, եւ Արցախի հարցում է պարտվել, եւ Հայաստանի տարածքներն է իր ժամանակ օկուպացվել, եւ ինչ որ ռեֆորմների մասին էր խոսում 18 թվականին, ոչ մի ռեֆորմ չի իրականացվել, կառավարման համակարգը ամբողջովին տապալվել է, պաշտպանության համակարգում որևէ քայլ չի արվել, եւ ովքեր այդ համակարգի հետ կապված են, ասում են խայտառակ վիճակ է այնտեղ տիրում, սպայական կազմը արդեն ըստ էության գոյություն չունի, արտաքին քաղաքականությունն է տապալել, որտեղ առաջի հերթին 20 թվականի պատերազմը դա ոչ միայն բանակի խնդիրներ, այլ դիվանագիտական պարտության խնդիրներ, եւ պատերազմի ժամանակ մենք միայնակ ենք մնացել. Դրա պատասխանատուն նույնպես ինքն է, այս ցուցակը կարելի է շատ երկար շարունակել, եւ ինքը երբ որ ասում է ես տեղյակ չէ, ես չգիտեի, ես չեմ եղավոր, մեղավորը ուրիշներն են, դա ցույց է տալիս, որ այս մարդը այլևս էլ անելիք չունի, ինքը պետք է հեռանա։ Պարոն Դանիելյան, գիտենք, որ Արցախը արդեն մեկ ամիսը կլինի շրջափակման մեջ է, այնտեղ սնունդը, դեղորայքը առաջին անհրաժեշտության իրեր արդեն սպառվել են, հայկական կողմը մասնավորապես իշխանությունները նշում են, որ ըստ նոյեմբերին Եռակողմ համաձայնագրի դա ռուսական կողմի պատասխանատվության գոտին է, մենք բացի միջազգային հանրության ուշադրությունը խնդրի վրա հրավիրելուց ոչինչ չենք կարող անել, այս դեպքում ինչպես է խնդրի լուծումը պատկերացումի վերջո ում ձեռքում է բանալին լուծման։ Լուսման բանալին մեր ձեռքում է, երբ որ ինքը ասում է դա Ռուսաստանի պատասխանատվության գոտին է, վաղը մյուս օրը ես վստահ եմ, ես սա չեմ չափազանցում, վստահ եմ, որ եթե ասենք Ադրբեջանը և Թուրքիան հարձակվեն Սյունիքի վրա և ամբողջ Սյունիքը օկուպացնեն, ինքը ասել է նոյեմբերի 9-ի այսինչ գետի համաձայնության, որտեղ պետք է ճանապարհները բացվեին, և դա նույնպես Ռուսաստանի պատասխանատվությունը, մենք Սյունիքը կորցրեցինք, որտեղ դա Ռուսաստանի պատասխանատվության գոտին է, վաղը մյուս օրը եթե գան Սևանի ապահասնեն, ինքը ասելու է, քանի որ մենք ԱՊՀ անդամ, այդ ՀԱՊԿ-ի անդամ ենք, եստեղ ՀԱՊԿ-ի պատասխանատվության գոտին է, մեղավորը ՀԱՊԿ-ն է, եթե արևմուտքը այդ ընթացքում որևէ քայլ չանի, ոչինչ չանի, ինքը ասելու է, նայեք, միջազգային կարգն է մեղավոր, որտեղ միջազգային կարգ գոյություն չունի, եթե այս անվերջ կարող է շարունակվել, ես չեմ հասկանում ինչ է նշանակում, որ ինքը պատասխանատվություն չունի այն հարցում, ինչը կատարվում է Արցախում կամ Լաչինի միջանցքում, երբ որ ինքն է ամբողջ բանակցությունները վարել, ինքն է քաղաքականությունը տարել, ինքն է թղթի տակ ստորագրել, ինքը իր պարտականությունները չի կատարել, պաշտպանության ոլորտում քայլեր չեն կատարվել, զենքերը պարզվում է, որ մենք չունենք, դա այլ ուրիշներն են մեղավոր, որոնք մեզ չեն վաճառում այդ զենքերը, իս հարց է առաջանում, ինքը ինչի համար է պատասխանատու, ինքը վաղը կարա ասի, ես Հայաստանի համար նույնպես պատասխանատու չեմ, և ասում է, եթե ուշադիր լսեք, եթե մարդ երկրի ղեկավարն է և պատասխանատու չի այդ ամենի համար, ուրեմն ես չգիտեմ էլ ինչ ասել, այդ մարդը պետք է հեռանա, բայց այդ մարդը չի հեռանում, և ստեղ առաջանում է հարց արդեն մեր պատասխանատվության մասին, մեր որպես քաղաքացիների, այսինքն եթե մենք այդ անպատասխանատու անձին ի վիճակի չենք հեռացնելու, ի վիճակի չենք կազմակերպվելու որպես մարդիկ, որպես ժողովուրդ, և չենք կարողանում համապատասխան կառույցներ ստեղծել, որը այդ քայլը անի, քանի որ մենք տեսնում ենք, նույնիսկ ազգային ժողով չունենք, մենք տեսնում ենք կառավարության որակը, եկեք անկեղծնենք, մենք տեսնում ենք քաղաքական դաշտի որակը, և այստեղ ես ուզում եմ ասել, որ մենք ոչ միայն ինքը պատասխանատու
այլ մենք բոլորս պատասխանատու չենք։ Ես չգիտեմ, մենք որպես ժողովուրդ ում վրա ենք հույսը դրել։